Սիրելի ժողովուրդ, մեր հավաքական դրսևորման օրն է, մեր հաղթանակի օրն է, Հայաստանի քաղաքացու հաղթանակի օրն է, եւ այդ օրը մենք կապակցենք, որ Հայաստանի քաղաքացին տեր է իր ձայնով, իր երկրին, իր ճակատագրին, իր ապագային, ապրի այս ժողովուրդը, ապրի ազգային կոնգրեսը, ապրի ինքնությունը։ Եվ թույլ տվեք սկսեմ հարահավաքը, առաջին ելույթի համար խոսափողի մոտ եմ հրավիրում Աշոտ Սարգսյանին։ Սիրելի հայրենակիցներ, ուրեմն այն ճշմարտությունները, որոնք անվիճալի են դառնում բոլորի կողմից, ընդունելի, բյուրեղանում են ասացվածքի առածի առակի նման, նաև անեկդոտի տեսքով։ Մայիսի 6-ի ընտրությունների հետ կապված նման մի անեկդոտ է շրջում։ Հարցնում է, ում ես ձայն տալու, պատասխանում է հանրապետականին։ Դե լավ, չես ուզում մի ասա։ Այսինքն Հայ ազգային կոնգրեսի ոչ մի ձայն հանցավոր ռեժիմին կարգախոսը որպես այդպիսի ճշմարտություն ընդհանուրի սեփականությունն է այլևս։ Քարոզարշավի վերջի շրջակայության ժամանակ մեր համակիրներից մեկը պնդում էր, որ հանրապետականի հավատանք, որ փոխենք կարգախոսի մեջ, կոդ է դրված։ Մեջտեղում 4 տար, որոնք հանելուց հետո ստացվում է հավատափոխենք, այսինքն հավատափոխ անենք։ Այսինքն այն, ինչ մեզ հետ չեն կարողացել անել օտարները 1500 տարի շարունակ, կոդը մի կողմ թողնենք, բայց եթե հավատափոխ բառի տակ հասկանանք ոչ թե դրա կրոնական արտաքինը, այլ բովանդակությունը, որպես արժեքային համակարգ, ապա ամեն ինչ ճիշտ է։ Իշխող ռեժիմը Քոչարյանի, ապա Սերժ Սարգսյանի գլխավորությամբ եւ անձնական ջանքերով ջարդում է 1500-ամյա մեր արժեքային համակարգը իրոք հավատափող անելու նպատակ ունի։ Այսպես մեր հավատի հիմքում դրված է արժեքային, մեր հավատի հիմքում դրված արժեքային համակարգը ասում է. մի գողացիր, սրանք գողանում են եւ իշխանությունը, եւ մեր ունեցվածքը։ Ասում է, մի սպանիր, սրանք մարտի 1-ին իրականացնում եւ պարտակում հոկտեմբերի 27-ի ոչնչագործությունը, որ սպանության է հավասար։ Ասում է, մի ուրացիր, սրանք ուրանում են հայոց ցեղասպանությունը։ Ասում է, մի դավաճանիր, սրանք դավաճանում են Լեռնային Ղարաբաղին, այն լքելով ու նրան զրկելով հակամարտության կողմ լինելու միջազգային մանդատից։ Երկրորդ, կենսաթոշակների բարձրացում։ Բոլորն ընդունում են, որ կենսաթոշակները բարձրացել են 3000 դրամով, պաշտոնական վիճակագրություն ասում է 9000 դրամով, այսինքն 21000-ից դարձել 29000։ Նախ այդ 29000-ն է չփաստվեց, բայց բոլորն ասում էին, որ գների բարձրացումը շատ ավելին եղել, քան թե այդ 3000 փոխատուցումը։ Բոլոր թոշակառուները գնահատում են իրենց վատացումը կենսամակարդակի շուրջ 30%։ Այդ 140 000 մարդկանց մեջ
առնվազն 50,000 կենսաթոշակառու կար։ Մենք չտեսանք կենսաթոշակառու, որի կյանքը այսինք տարվա ընթացքում լավացել էր։ Հաջորդը, 5 տարի առաջ Սարգսյանը խոսք էր տվել նոր ամուսնացածներին բնակարան և մեքենա ձեռք բերելու հնարավորություն։ Ժողովուրդ, այդպիսի մեկը մի ընտանիք Հայաստանում չկա։ Չկա։ Հայտարարել էր, որ ամեն մարդ, ով ուզում է սովորի, կսովորի։ Հանրապետությունում պրոբլեմ է կրթությունը վճարելը բոլորի համար։ Ավելին, հանրակրթական դպրոց չկա։ Երեխեքը գալիս են դասի իբր թե և գնում են պարապելու նույն դասատուի մոտ դասերից հետո։ Ամբողջ հանրապետությունը այս վիճակում է։ Դպրոցը որպես կրթական ինստիտուտ վերանում է, համարյա վերացել է։ Խոսք էին տվել մրցունակության բարձրացում։ Այն փոքր բիզնեսը, որ կար էր ժողովուրդ, որ մեր օրոք ստացել էին մի քանի խանութ, բան մոտ 8000 խանութ էինք վաճառել, մենք չէինք գնել, տվել էինք ժողովրդին, դա վերացված է։ Տրված է 4 համակարգերի սուպերմարկետների, քանի անգամ սա ես զգուշացրի, ես ուրախ եմ, որ այս քարոզարշավի ընթացքում մի զգուշացումները եւս որոշները, այսպես ասած, այս թեզը վերցրեցին։ Ուրեմն դրանց շնորհիվ դրանք վերացել են։ Մոնոպոլիզացիան դա հասել է ահավոր աստիճանի։ Բավական է ասել, որ եթե միայն վերանա Ֆլեշի, Բաղդասարովի, Սամվել Ալեքսարյանի, Սաշիկի և այլոց մոնոպոլիաները, ավտոմատ կստացվի 100-ից 110,000 աշխատատեղ։ Եթե միայն թույլ տվի, որ ուրիշ մարդ էլ, օրինակ, շաքար բերի։ Նոր ազգային ժողովի առաջին իսկ նիստի օրը գործող կառավարությունը հրաժարական է տալու։ Այդպես նախատեսված է սահմանադրությամբ և նոր ազգային ժողովում ուժերի հարաբերակցության հիման վրա ձևավորվելու է նոր կառավարություն և հենց սա է այն իրադարձությունը, որ մեծացրում տասնապատկում է խորհրդարանական ընտրությունների դերը։ Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացի մայիսի 6-ին ոչ միայն պատգամավոր է ընտրելու, այլև իր ընտրությամբ կանխորոշելու է Հայաստանի ապագա կառավարության կազմն ու որակը, այսպիսով գծելով այն հարկային դաշտը, որում պետք է աշխատի աշխատավարձի և թոշակի չափը, տնտեսական աշխուժության և զարգացման հեռանկարը, իր ընտրությամբ ամեն քաղաքացի մեծացնելու կամ փոքրացնելու է աշխատատեղ ունենալու կամ աշխատատեղը կորցնելու հավանականությունը։ Իր ընտրությամբ ամեն քաղաքացի մեծացնելու է Հայաստանում ապրելու և Հայաստանից արտագաղ գաղթելու հավանականությունը։ Եվ ուրեմն ապագա կառավարության ձևավորման համատեքստում մենք ունենք երկու խնդիր. ծրագիր առավելագույն և ծրագիր նվազագույն։ Նվազագույն ծրագիրը հետևյալն է. Սերժ և Տիգրան Սարգսյանի, Սարգսյանների հանրապետական ապաշնոր կառավարությունը, որ մեր հիշողության մեջ կմնա զանազան ոլորտներում իր աղոմկը ձախողումներով, զանազան ոլորտներում իր աղմկը ձախողումներում, խորհրդանում շարիկ գլորելով և նախարարական կաբինետներից Facebook-ով աղջիկներ կապելու անհաջող փորձերով, ահա այդ կառավարությունը ոչ միայն պետք է հեռանա, այլև կառավարություն կազմելու հանրապետականի հնարավորությունը պետք է արմատախիլանել։ Սրա համար անհրաժեշտ է, որ կոալիցիան պարտվի խորհրդարանական ընտրություններում։ Հայաստանի Հանրապետության բոլոր ընտրողներին բարեկամաբար խնդրում եմ ընտրության գնալուց առաջ մտածել, ուր, ինչու և ինչ նպատակով եք գնում։ Եթե գնում եք ընտրելու, որովհետև վախենում եք մասպետից, քաղաքապետից, ճյուղապետից, մեծ ու փոքր պետերից, որովհետև նրանց վրա պլան է դրված և այդ պլանը դուք պիտի կատարեք, եթե գնում եք ընտրելու, որովհետև ձեզ համար մեկ է, ով է լինելու ձեր պատգամավորը,
Մեկ է, ոչ հավատում եք նրա խոստումներին, ոչ նրանից սպասելիք ունեք, եթե գնում եք ընտրելու, որովհետև մեկ է, Հայաստանում ոչ աշխատանք կա, ոչ էլ ապագա, ու վաղը, մյուս օրը քոչելու եք երկրից, ուրեմն ոչ մի երկ մտանք, վերցրեք ընտրակաշարք, ինչքան կտան, բայց այդ դեպքում հետո չասեք, որ ձեզ խաբել են, 5-10,000 դրամ մի անգամ տալով կողոպտել են ձեր ամեն ամսվա 50-100,000-ը, չասեք, որովհետև իրենք տվել են, դուք վերցրել եք, ուրեմն ոչնչով իրենցից ավել չեք, ուրեմն իրենցից ոչ տալիք, ոչ առնելիք չունեք, որովհետև ձեր արածը պարզ առևտուր է, իսկ առևտրի մեջ միշտ էլ մեկը խաբվում է, չասեք, որովհետև այդ խելքին ենք, որ այդ ելքին ենք, ուրեմն գոնե մի անգամ հայի յետին խելքը դարձրեք հայի առաջին խելք, եթե գնում եք ընտրելու արժանապատիվ երկրի, արժանապատիվ պատգամավորների, ու հետո նրանցից պատասխան եք պահանջելու իրենց խոստումների համար, ու պարտադրելու եք ձեր հարցերը լուծել, եթե գնում եք ընտրելու ձեր պատգամավորներին, որ ձեզ հարազատ քաղաքական ու ձեր հարազատ քաղաքական ուժին, որովհետև հավատում եք, որ ձեր մեկ ձայնը նրանց ուժ ու հաստատակամություն է տալու, նրանց ճշմարտությունը բոլորին է դարձնելու, եթե գնում եք ընտրելու, որովհետև զգում ու գիտակցում եք, որ հայրենիքը պետք է կառուցել ու պաշտպանել, ու դուք եք լինելու կառուցողն էլ, պաշտպանողն էլ, ուրեմն ոչ մի ընդրակաշարք, ոչ մի երկմտանք, ձեր ձայնը ձեր խիղճն է, ձեր խիղճը չի վաճառվում, որովհետև ժողովուրդ ջան, դեր աստվածաշնչում է Աստված, ուրիշներին վերաբերվեք այնպես, ինչպես ուզում եք, որ ձեզ վերաբերվեն, հա, մեկ էլ չհավատաք, որ երրորդն ավել լորդ է, այս դեպքում երրորդն անհրաժեշտ է, երկրին, պետությանը, ժողովրդին, քվեաթերթիկում հայ ազգային կոնգրեսը երրորդն է, հավատալիս հավատանք Աստծուն, երկիրն ամայանում է, մարդիկ ընկճված են, հուսահատված, ասում են մի բան արեք, մի ճար արեք, անհնար է այսպես ապրել, եվ այսքանից հետո այս իշխանությունները խոսում են երկրի համաչափ զարգացման մասին, եթե մենք ուզում ենք մեր երկիրը ապագա ունենա, պետք է կյանքի կոչենք սահմանադրության երկրորդ տամփոփող հոդվածը, համաձայն որի ժողովուրդն իշխանությունը իրականացնում է ազատ ընտրությունների միջոցով, պետք է արմատախիլանենք երկրում ձևավորված այս քրեա օլիգարխիկ համակարգը, այս համակարգն է եղել և շարնակում մնալ մեր երկրի զարգացման գլխավոր խոչընդոտը, իսկ այս իշխանությունը այդ համակարգի գոյության երաշխավորն է, մեկ տարիներ շարնակ պայքարել ենք այս արատավոր համակարգի դեմ, և այսօր իրավիճակը փոխելու նպատակով մենք ձեզ կոչ ենք անում մասնակցել մայիսի 6-ի ազգային ժողովի ընտրություններին, եթե ուզում ենք փոփոխություններ, մայիսի 6-ին մենք պետք է մերժենք երկիրն այս վիճակին անցած քաղաքական ուժերին, եթե ուզում ենք ինչ-որ բան փոխել, մայիսի 6-ին պետք է մերժենք նվաստացուցիչ ընդրակաշարքը, եթե ուզում ենք առաջընթաց, պետք է ընտրենք բանիմաց և ազնիվ մարդկանց, ոչ թե կիսագրագետներին և պատիապաշտերին, սիրելի այնակիցներ, ես կոչ եմ անում մայիսի 6-ին քվեարկել հայ ազգային կոնգրեսի օգտին, որովհետև հայ ազգային կոնգրեսը ունակ է ժողովրդի ներուժը ճիշտ նպատակաուղել, որովհետև հայ ազգային կոնգրեսը ի վիճակի է երկիրը տանել ժողովրդավարացման ճանապարհով և ապահովել երկրի կայուն զարգացումը, եկեք մայիսի 6-ը դարձնենք շրջադարձային օր, բեկում մտցնենք մեր երկրի կյանքում, եկեք մայիսի 6-ին քվեարկենք հանուն արդարության, հանուն արժանապատիվ կյանքի, հանուն մեր երկրի ապագայի։